Բարի օր, մենք գնում ենք Ստեփանավան, իսկ ավելի ճիշտ Կուրթան։ Ճանապարհը շատ գեղեցիկ է, լիքը գեղեցիկ տեսարաններ կար, բայց եղանակը մի քիչ խառն էր։ Մեկ արև էր, մեկ ամպամած։ Ուր ա քո միակը, չկա քո միակը, մեր ակը նստավ, մենք ունեինք հրաշալի գործիք, որով եւ փչեցինք մեր ակը ու շարունակեցինք ճանապարհը։ Մառախուղը միաձուլվել էր բնության հետ եւ մենք սովածացանք։ Մտանք Սպիտակի թոնրատուն, մեր կարծիքով համով բանիկներ գնեցինք, բայց այդքան էլ համով բանիկներ չէր ու շունիկը այդ ակցիայից օգտվեց ու մի կուշտ հաց կերավ։ Եվ մենք շարունակում ենք մեր ճանապարհը, էլի լիքը գեղեցիկ տեսարաններ կար, բայց արդեն հոգնել ենք։ Եվ վերջապես հասնում ենք նպատակակետին։ Սա ընկերոջս հողն է եւ մինչեւ նա բացում է զոնտիկը, ես գնում եմ մակոֆ եմ գնում ու մենք մակոֆ ենք խմում։ Գյուղը շատ սիրուն է, լիքը գյուղական կոլորիտ կա, ժողովուրդը շատ հյուրասեր են, մի խոսքով շատ հրաշալի գյուղ է։ Գյուղը ունի իր երկու հարկանի թանգարանը, որտեղ կան լիքը պեղումներից բերած շատ հին պատմական կոմպոնենտներ եւ խորովածը շատ լավ բան է։ Մի կուշտ խորոված ենք ուտում եւ ավարտում ենք մեր օրը այս գեղեցիկ լոկացիայով, որտեղ ուղղակի կարելի է լռել ու միաձուլվել բնության հետ։